որպես լիդերում եք նախապատվությունը տալիս հավանում Օբամային թե Պուտինին? Յուրաքանչյուրը ըստ իր տեղում լիդեր են, բայց որ ինձ համար որպես լիդեր, ես համարում եմ անկախ նրա արժանիքներից Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինը։ Ինչն եք ավելի շատ հավանում նրա գործնեության մեջ? Դա արդեն կթվարկեք մի քանի հատկանիշ։ Շատ մոտիկությունը հայազգին մեր կողմից և վստահությունը մենք իրեն նկատմամբ ունենք, այդքան բան։ Իսկ Օբամայի վատ հատկանիշները? Նախ և առաջ նրա ցեղասպանությունը չընդունելու փաստը։ Նախքան որպես սենատոր այն ժամանակ խոստացավ, որ պիտի ընդունի, բայց երբ եկավ դառնալ նախագահ, առաջին և ինչպես առաջին, այնպես էլ երկրորդ անգամ նա չընդունեց։ Պուտին, ինչի համար? Հավանում եմ իրեն ուղղակի։ Այն, որ մեր երկու երկրների միջև կա միություն, փոխհամաձայնություն, կարծում հայր այնտեղ ավելի լավ են ապրում, ավելի ապահով են, այդ առումով։ Իսկ եթե Պուտինը լիներ, օրինակ ԱՄՆ-ի նախագահը, եթե այդ համատեքստում նայենք որպես նույն մարդը լիներ, կարծում այո, բայց այստեղ ավելի շատ քաղաքական շահեր են բախվում երկրների, դրանով է պայմանավորված, որ Օբաման չի ընդունում։ Իհարկե Պուտինին, հիմա կասեմ ինչու, երկու իմ հարսը ռուս են, ապրում են տղաներս Մոսկվայում և շատ եմ հարգում, և իմ հարցերը։ Պուտինը։ Պուտինը։ Ինչու։ Դե Պուտինը ամինչ գրագերտա, ամինչ խելացի։ Իսկ ինչպես կբնութագրեք Օբամային? Դե ես Պուտինին գիտեմ, Օբամային չեմ ճանաչում։ Ինչպես գիտեք Պուտինին, ինչ հատկանիշներ ունի, որ ձեզ դուր է գալիս? Դե որիտե Պուտինը հենց ինքն է ղեկավարը, որ կարա ամեն ինչ անի, որ ոչ պատերազմ լինի, ոչ բան ասի երկերում։ Ըստ ձեզ Պուտին կարող է այնպես անել, որ Ղարաբաղյան հարցը լուծվի? Այո։ Դուք վստահում եք Պուտինին? Այո։ Բնականա, որ Պուտինին։ Մարդկային տեսակետներ ավելի շատ ունի, քան Օբամը։ Մի քանի հատկանիշ կթվարկեք։ Օրինակ զվարճանքով, թե մարդկանց հետ շփվելով, թե ամեն տեսակետից։ Պուտինին, որպես լավ դիվանագետ, որպես լավ քաղաքական գործիչ, բացի դա, որպես մեր Հանրապետության ամենահին ընկեր, որպես Ռուսաստանը մեզ ավելի հոգեար ազատ Պուտին։ Իսկ եթե հնարավորություն ունենայիք, Ռուսաստանում կբնակվեիք, թե Ամերիկայում? Անկեղծ ասած, ես երկու ամիս Ամերիկայում եմ եղել, ես մի շաբաթ առաջ եմ եկել ընդեղից, բնականաբար Ռուսաստանում եղել եմ եղել ու Ամերիկայում, դրանից հետո հաստատ համոզվեցի, եթե ոչ Հայաստանում, Հայաստանից դուրս մենակ Ռուսաստանում։ Իհարկե Պուտինին, Օբաման ով է։ Իսկ ինչու? Որովհետև Պուտինն է, Օբաման մեզ համար ով է։ Պուտինի քայլերից մի քանիսը մատնանշեք, որոնք հավան։ Մենակ մի մեկը հրիմը, որ արեց, դա արդեն էլ առնելու բան չկա, դա նույն Ղարաբաղը մեր համար։ Պուտինին։ Ինչու? Որովհետև շատ բան արեց ինքը Ռուսաստանի համար, որ մինչև այդ չէին արել նախկի նախագահները։ Ըստ ձեզ որտեղ են ավելի բարեկեցիկ ապրում, Ռուսաստանում թե Ամերիկայում? Միշտ Ամերիկայում։ Ամերիկայում։ Դա երկրի նախագահի ձեռքբերումն է, թե գիտեք, նախկինից է եկել, մինչև ինչ որ մակարդակի բարձրանա, ժամանակ է հարկավոր, իսկ այդ քայլերին դեռ հիմա Պուտինը դիմում է, որպեսզի բարձրացնի սոցիալական վիճակը ժողովրդի։ Ուղղակի երկիրը շատ մեծ է, մի քիչ դժվարություններ կան։ Իսկ մի քանի բառով ինչպես կբնութագրեք Օբամային? Չէ ուզենա իր մասին խոսել, որովհետև ընդհանրապես ինձ դուր չի գալիս ինքը։